Ազգային ժողովի ինդիմադիր խմբակցությունները մերժում են Վարչապետ Փաշինյանի առաջարկները եւ չեն պատրաստվում մասնակցել արտահերտ ընտրություններ անցկացնելու նրա սկսած գործընթացին։ Նիկոլ Փաշինյանն իր նախաձեռնությամբ արտահերտ ընտրություններ անցկացնել օրակարգով այսօր խորհրդարանում հանդիպեց Բարգավաճ Հայաստան եւ Լուսավոր Հայաստան խմբակցությունների ղեկավարներին։ Հանդիպումից հետո Գագիկ Ծառուկյանը վերահաստատեց, իրենց օրակարգում միայն Փաշինյանի հրաժարականի հարցն է եւ եթե արտահերտ ընտրություններ լինեն, ապա պայմանով որ Փաշինյանը չլինի վարչապետ Եթե դա երբոր ընդունելի կլի, մնացածի մասին կբանակցենք։ ԲՀԿ-ն հայրենիքի փրկության շարժմանն է միացել, որի վարչապետի թեկնածուն Վազգեն Մանուկյանն է։ Երեկ էլ Վազգեն Մանուկյանը հայտարարեց, որ դեմ են Փաշինյանի վարչապետության պարտահերտ ընտրություններ անցկացնելուն։ Շարժումը առաջարկում է, որ Փաշինյանը հրաժարական տա, խորհրդարանը ընտրի ժամանակավոր վարչապետ եւ 1 տարի անց միայն անցկացվեն արտահերտ ընտրություններ։ Ծառուկյանը պնդում է, օրակարգը չի փոխվել։ Ես իմ տեսակետը դիլքորոշում ինչ որ տեսել եմ, ինչ որ գիտեմ, ինչ որ զգում եմ, ես Ընդդիմադիր Լուսավոր Հայաստան խմբակցության պահանջն էլ չփոխվեց վարչապետի հետ հանդիպումից հետո։ Խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը հայտարարեց, շարունակում են պահանջել Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Ինքը մնա ի պաշտոնում եւ գնանք խորհրդանական ընտրությունների։ Ինչին մենք ասել ենք, որ դեմ ենք եւ հիմա էլ մեր դիրքորոշումը վերահաստատեցինք, այսինքն ես ներկայացել եմ մեր մտածումը, Վարչապետը ներկայացել է իր մտածումը։ Լուսավոր Հայաստան խմբակցությունն էլ է դեմ Փաշինյանի վարչապետության ընտրություններ անցկացնելուն։ Իրենք առաջարկում են Փաշինյանը հեռանա, ազգային ժողովը ընտրի նոր վարչապետ եւ որոշ ժամանակ անց միայն նշանակվեն արտահերտ ընտրություններ։ Լուսավորի վարչապետի թեկնածուն Էդմոն Մարուկյանն է։ Թե Փաշինյանը, թե նրա հրաժարականը պահանջող ուժերը պնդել են սեփական օրակարգը եւ փոխհամաձայնության չեն եկել։ Ճգնաժամը շարունակվում է։ Այսինքն մերժենք Նիկոլ Փաշինյանի սկսած գործընթացը, մասնակից չեք դառնալու խորհրդարանում։ Առանց մեզ, առանց Լուսավոր Հայաստանի, առանց Բարգավաճ Հայաստանի, այս խորհրդարանը չի կարող ծրվել։ Եթե մենք չեղանք ծրման մեջ process-ի, խորհրդարանը չի ծրվել։ Դա նշանակում է, որ վարչապետի հրաժարականի պահին ես կարող եմ առաջադրվել որպես թեկնածու, ընտրվել եւ խորհրդարանը չի ծրվի։ Հետեւաբար այդ համաձայնությունը չկա եւ խորհրդարանը չի ծրվի։ Խորհրդարանը չի կարող ծրվել, քանի դեռ մենք եւ Բարգավաճ Հայաստանը դեմ ենք դրան։ Չի կարող ծրվել։ Ես ասեցի, որ ես առաջադրվելու եմ։ Չեմ բացառում Գագիկ Ծառուկյանն էլ առաջադրում։ Նա բացառում է որևէ կոմպրոմիսի գնալ այս հարցում Նիկոլ Փաշինյանը։ Հիմա բացառում է, թե այս քահին բացառում է։ Այս քահին ինքը ասում է, մեր տարբերակը սա է, պետք է գնանք արտահերտ ընտրությունների, մենք ասում ենք, մեր տարբերակն է սա։ Բնավոր է, որ հետո նաև հանդիպումներ։ Չեմ բացառում։ Տեսեք, սա խորհրդանական երկիր է։ Ես իմ ասելիքը ասել եմ։ Նայեք, սա խորհրդանական երկիր է։ Վարչապետը խորհրդանին զեկուցող խորհրդանին ենթակա պաշտոնյա է։ Եվ եթե վարչապետը նախաձեռնում է խորհրդանում մեզ հետ հանդիպել, ասելիք ունի, մենք էլ ունենք ասելիք։ Ինքը ունի օրակարգ, մենք էլ ունենք օրակարգ։ Քաղաքական մեծամասնությունը ակտիվ ընտրական օրենսգիրք է բարեփոխում, փորձում են ընտրությունների։ Ունի 88 ձայն, որ ընդունի։ Չունի 88 ձայն։ Ունի 88 ձայն։ Դե թող ընդունի։ Վարչապետ Փաշինյանի դիրքորոշումը չհաջողվեց լսել, նա հրաժարվեց պատասխանել լրագրողների հարցերին։ Սահմանադրության պարտահերտ ընտրություններ նշանակելու մեխանիզմը հետևյալն է. կառավարությունը հրաժարական է տալիս, ազգային ժողովը երկու անգամ չի ընտրում նոր վարչապետ, որից հետո խորհրդարանն արձակվում է իրավունքի ուժով։ Նիկոլ Փաշինյան առաջարկում է նաև այլ տարբերակ՝ սահմանադրությունը փոխել, ազգային ժողովի ինքնալուծարման արտահերտ ընտրությունների նշանակման լիազորության հնարավորություն ստեղծել առանց վարչապետի հրաժարականի։ Եթե սա իրագործվի, ապա ընտրությունների ժամանակ Փաշինյանը կշարունակի պաշտոնավարել մինչև նոր վարչապետի ընտրությունը, իսկ գործող տարբերակով կշարունակի որպես ժամանակավոր պաշտոնակատար։ Նրա հրաժարականը պահանջող ուժերը դեմ են երկու տարբերակին էլ եւ ընտրությունները հնարավոր են համարում առանց Փաշինյանի պաշտոնավարման։ Thank you.